Sen tutkunu karşılar, terzi ile alacağım ama ben de bunu her zaman sonra kadar başlıyorsun diye bayram hayırdan ikrayın çağırdı. Չէ, միջև է ձեր հարցերը տալը, ես այնուամենայնիվ արդեն իմ սովորության համաձայն, սկսեմ ներկայացնելով այն կառավարության ծրագրերը, որոնք այսօր հաստատվեցին։ Չէ, դե ներողություն։ Դուք քանի որ հավաքվել եք այստեղ, ըստ էության ձեր ամենագլխավոր առաքելությունը կառավարության որոշումների կառավարության մի քիչ ցածր գորգորացեք դուք, որ ես լսեք ինձ։ Կառավարության որոշումների մասին խոսելն է։ Այսօր զեկուցվեց 3 հարց, մեկը խոշոր գյուղատնտեսական ծրագրերի մասին, եւ պետքա անպայման ես մի անգամ ասեմ, որ այս ծրագիրը նախատեսված խոշոր ներդրումների դիմաց քեշբեք կատարելու մասին է, եւ մենք ակնկալում ենք, որ առնվազն 5 խոշոր ծրագիր մինչեւ սեպտեմբերի վերջ կունենանք եւ կարողանանք գյուղատեսության ոլորտում, անասնաբուծության ոլորտում լուրջ բեկումներ ունենալ։ Պղնձի պետուրքի մասին բոլորը գիտեք, մանրամասն խոսել ենք մի քանի անգամ, այլևս չեմ ուզում ծավալվել։ Քննարկեցինք նաեւ պարտանյութի սուբսիդավորումը, և իհարկե շատ արծարծված և ձեր կողմից շատ բարձրաձայնված հարցը, և կարծում եմ, որ այս որոշումը թույլ կտա, որպեսզի փոքր ֆերմերները արդեն առանց կաշկանդվելու մտնեն գյուղատեսության մեջ և ապահովեն ազոտական, ֆոսֆատային և կալիումային պարարտանյութերով։ Մի շատ կարևոր նախագիծ այսօր չզեկուցվեց, բայց ինքը շատ կարևոր է, դա սերմերի և տնկանյութի մասին նոր օրենքն է, որը ընդունվելու պարագայում արդեն մենք կարողանանք հավաստագրել ոչ միայն սերմերը, այլ նաև տնկանյութը։ Գիտեք, տնկանյութի հավաստագրված տնկանյութը մեծ պրոբլեմ է Հայաստանում, և գյուղացիները շատ ժամանակ բախվում են անորակ տնկանյութերի հետ, ինչպես նաև խոշոր ներդրողները հնարավորություն չեն ունենում ընտրել որակյալ տեղական տնկանյութ, ասենք օրինակ Արենիի խաղողի վազ, խաղողի տնկիներ և այլն։ Եվ այս տեսանկյունից այս օրենքը շատ կարևոր նշանակություն է գյուղատեսության զարգացման համար, և կարծում ենք, որ այս օրենքի ուժի մեջ մտնելը թույլ կտա, որը նաև կօգնի, որ մեր գյուղատեսությունը դառնա ավելի արտադրողական։ Հիմա անցնեմ ձեր հարցերին։ Չէ, ներողություն, հարցը հնչել է արդեն, կտաք ձեր հարցերին։ Հարցը ռուս-ուկրաինական կոնֆլիկտի տնտեսական հետևանքների հաշվարկին է վերաբերվում։ Տեսեք, մենք գույքագրում ենք բոլոր հնարավոր խնդիրները, ռիսկերը, հա, և դրանցից ոմանք տեղի կունենա, ոմանք տեղի չեն ունենա։ Օրինակ, մեր կառավարությունը կա տարբեր դիրքորոշումներ արտահանման ծավալների վերաբերյալ, կան մարդիկ, ովքեր կարծում են, և փորձագետներ, ովքեր կարծում են, որ ինչպես 2014-15 թվականներին, այնպես էլ հիմա արտահանումը դեպի Ռուսաստան 40%-ով կընկնի, բայց կան նաև տեսակետ, որ չի ընկնի, հաշի առնելով, որ դեպի Ռուսաստան բեռնափոխադրումները էապես դժվարանում են, և աշխարհի խոշորագույն շիփինգները արդեն հայտարարել են դեպի Ռուսաստան բեռնափոխադրումները դադարեցնելու մասին, այն նշանակում է, որ պահանջարկը մանավանդ առաջնային ապրանքների վրա էապես բարձրանալու է, և դա նշանակում է, որ այդ պահանջարկը նաև անդրադարձանալու նաև հայկական սնունդ արտադրող ընկերությունները, իսկ մենք Ռուսաստան արտահանում ենք հիմնականում սննդամթերք։ Մեր հիշեցնեմ, որ մեր ծավալները 2020-ին եղել է մոտ $800 միլիոն արտահանման ծավալները, և դրա, եթե վերցնենք դրա 40%-ը, ընդհանուր մեր արտահանման ծավալի 10%-ի մասին է խոսքը գնում։ Մենք իհարկե փորձելու ենք այնպես անել, որ արտահանումը դեպի Ռուսաստան չտուժի, բայց միևնույն ժամանակ
ԵԱՊ-ս ակտիվացնելու ենք մեր ջանքերը դիվերսիֆիկացիայի ուղղությամբ, որպեսզի այլ շուկաներ, օրինակ պարսկական, արաբական, չինական եւ այլ շուկաներ ԵԱՊ-ս ավելացնենք արտահանումը։ Կան բազմաթիվ այլ խնդիրներ, այսօր քննարկել ենք փակ մասում նաեւ սցենարներ, տնտեսական սցենարներ, ինչը ինչպես կարող գնա եւ մեր հնարավոր հակազդեցությունը։ Եվ կարծում եմ հիմա ստեղծվում է այսպես քննարկման հարթակ, որտեղ մենք պետք է օպերատիվ քննարկենք եւ վերլուծենք այն նոր իրողությունները, որոնք հայտնվել են։ Ասեմ ձեզ, դեռևս անորոշությունները շատ են արջևում նաեւ եւ շատ անշնորհակալ գործ կլինի հիմա ինչ որ թիվ հնչեցնելը, որից եւ ես կխուսափեմ։ Ուղղակի ուզում եմ ասել, որ կառավարությունը իր տնտեսական բլոկը եւ ոչ միայն տնտեսական բլոկը շատ ինտենսիվ աշխատում է, որպեսզի վնասները մինիմիզացվի։ Պարտական է երկու հարց։ Դուք կառավարության ուսում կանխատեսեցիք, որ այս տարի սննդամթերքի գները այդ պատճառներով Հայաստանում աճել է սխեմ, որքան մենք հասկանում ենք իշխանությունների կենտրոնական բանակի կառավարության կանխատեսեցկներից ավելի բարձր կլինի սննդամթերքի գների աճը աշխարհում, Ռուսաստան, Ուկրաինա, այսպես ավանդաբար արտահանում ենք։ Կարող եք ինչ-որ վել ասել կամ ինչ-որ դինամիկա ասել, սա առաջին հարցը, եւ երկրորդ հարցը Ռուսաստանից Հայաստան տեղափոխվող հատկապես IT ընկերությունների մասին դուք ասել եք, որ արդեն որոշակի այսպես ընկերություններ կան, որ տեղափոխվում են։ Մի փոքր ավելի մանրամասն եթե խնդրում եմ, կարող եք ասել ինչ ընկերություններ, որոնք հիմնականում արևմտյան ընկերությունների հետ են աշխատում, ինչ ծրագրավորողներ են եւ արդյոք նրանց այստեղ տեղափոխվել ինչ արդյունք, ոչ թե ժամանակավոր լինի նրանց գալը, այլ հնարավորինս երկարատև կանխատեսելու։ Երկրորդ հարցին չեմ պատասխանի, բավարար մանրամասն այս նույն հարցերին 3 4-ը պատասխանել եմ Սարգիս ջան, դրա համար կրկնողությունից կխուսափեմ։ Իսկ առաջի հարցի վերաբերյալ, սննդամթերքի գների աճի վերաբերյալ, դե մենք պետք է փորձենք ամեն ինչ անել, որպեսզի ինֆլացիան բարձր չլինի, որովհետև վերջը դա վերաբերվում է ամեն Հայաստանում ապրող մարդու, և բնականաբար մենք ուզում ենք, որ ինֆլացիան լինի այն միջակայքում, որը մատնանշված է բյուջեի մասին օրենքում 2022 թվականին։ Հիմա թե ինչպես կծավալվեն դեպքերը, էլի եմ ասում, կապված է շատ անորոշություններից, և մենք տեսնում ենք արդեն, որ կա էական գնաճ ծորենի մասով և բազմաթիվ այլ հիմնական ապրանքատեսակների, կոմոդիթիի մասով, կա մեծ ռիսկ շաքարի շուկայում, շաքարավազի շուկայում, և մենք իհարկե մանրամասն ուսումնասիրում ենք այսպես ասած ամեն մի ապրանքատեսակը։ Մեր գործողությունները ուղղված են լինելու գնաճի զսպման, ինչպես է նախկինում։ Հենց այդ կոնտեքստում եմ ուզում հարցնել, դուք ասում եք, որ մենք քայլը ձեռնարկում ենք գնաճը զսպելու Երևան, բայց քաղաքային քաղաքացին, օրինակ ես, որ ձեր չափ բարձրացնելու չի ստանում, ֆրենաներ չի ստանում, սոցիալական երաշխիքներից ճոխում մեքենա, վճար, բենզին եւ այլն, ինչպես պետք է դիմակայի այդ գնաճին, որ միայն խոսքերը, որ մենք ամեն ինչ անում ենք, դա դեռ իմ ոնց որ գրպանին օգուտ չի տալիս։ Ես ոսում եմ հանդ տեսնեմ աննախադեպ գնաճը։ Կարո՞ղ եք ձեր գրպանին օգուտ չի տալիս, բայց ձեր վերնագրերին հաստատ շատ օգուտ է տալիս, ասեմ ձեզ, որ դուք շարունակում եք մանիպուլացնել իմ ասած խոսքերը, և հետևաբար ես ուղղակի դադարեցնել եմ ձեր, դե շատ լավ գիտեք, ես նույնիսկ շեշտեցի, Իրանի ապրանքաշրջանառությանը, դուք գնացիք, գրեցիք վերնագիր, ասիք կապանի ճանապարհի փակվելը նվազեցրել է Իրանի հետ ապրանքաշրջանառությունը։ Ամեն լավ չենք հասկանում ձեր մտքերը։ Պարոն Մակարյան, ես կարողանում եմ առանձնացնել
Այսինքն նորմալ լրագրողներին ոչ այնքան նորմալ լրագրող։ Մենք էլ ձեզ որպես նորմալ նախարար ենք առանձնացնում, որտեղ մի հատ նախարարն եք, երկու երեք նախարարներ եզակին եք, որ իշտում եք նորմալ պատասխանեք։ Հիմա շփվենք, չհարցնենք։ Նորմալ նախարար։ Չէ, շփվեք, հարցրեք, բայց հետո գնացեք ճիշտ վերնագրեր դրեք։ Դե իմ հարցի բայց չպատասխանեցիք, հա ի՞նչ եք անելու։ Շարքային քաղաքացի։ Պարոն Հերոփյան, այսօր նշեցիք, որ գնաճային պայմաններում հորդորեցիք գյուղացիներին հող մշակել։ Հենց բազմաթիվ գյուղացիներից, մասնավորապես Շիրակի մարզի կարտոֆիլագործներից բողոքներ ունեն, որ երբ գարնանացանին ընթարաջ գնում են բարձ վերցնելու, բանկը նրանց շանտաժի է ենթարկում։ Ասում է բերքը ապահովագրեք, որ կարողանանք բարկ տալ։ Ընդ որում, 5%-անոց վարկերը բավականին սահմանափակվել են, իսկ 1%-անոց վարկերն են միայն սահմանամերձ համայնքի բնակիչներին է տրամադրվում։ Ինչ է արվում, տոկոսները միջեցվի վարկերի, որպեսզի գյուղացին կարողանա հող մշակել։ Կառավարությունը իր ծրագրերը արդեն հայտարարել է, հա, եւ ըստ էության կարելի ասել պարտանյութի այս ծրագիրը այս փուլի վերջին նախագիծն է լինելու, որը իհարկե շատ մեծ մասշտաբային վերաբերվելու է տասնյակ հազարավոր, եթե ոչ հազարավոր ֆերմերային տնտեսությունների։ Մենք կարծում ենք, որ այս օժանդակությունը շատ մասշտաբային է։ Հիմա ինչ վերաբերում է բանկերի հետ հարաբերություններին, ապա իհարկե վարկունակ եւ բանկունակ հաճախորդները ոչ մի խնդիր չեն ունենում բանկերում։ Սովորաբար դուք ունեք լավ վարկային, եթե դուք ունեք լավ վարկային պատմություն, ապա այդ խնդիրը վերանում։ Հիմա տեսեք, ինչ վերաբերում է ապահովագրությունը, ասեմ ձեզ, որ մի քանի տարի է Էկոնոմիկայի նախարարությունը այսպես տարեց տարի լավացնում է այս ապահովագրության ինստիտուտը, նաև սուբսիդավորելով, ԵԱՊ-ը սուբսիդավորելով։ Եվ դա անում է առաջի հերթին, որպեսզի գյուղացիներին պաշտպանի հնարավոր կորուստներից։ Եվ բանկերն են բնականաբար չեն ուզում գնան գյուղացու տունը խլեն վերջում, էլի, ուզում են, եթե ռիսկ կա, որ կարող է եղանակային որոշ պայմաններից ելնելով բերք չլինի, այդ ռիսկը ապահովագրվի, որպեսզի ասենք, հետո այդ ապահովագրությունը ծածկի վարկի գումարը, եւ իրենք ստիպված չլինեն։ Դե հիմա կարող գյուղացիները ապահովագրավճարը փոքր խնայելու համար չուզենան ապահովագրել, բայց դա մի քանի ամիս հետո կարող իրեն շատ օգնի։ Եվ ես այստեղ կարող եմ հասկանալ բանկի, ես նույնպես, ասենք տան վարկ վերցնելուց տունը ապահովագրում ես, որովհետև ասենք բանկը ուզում է վստահ լինի, որ դու կա… Մի հարց եմ պատասխանելու ու վերջին։ Չէ, դուք մի որոշեք, ինչքան հարցի, որովհետև մենք ենք այստեղ նաև որոշում։ Մենք ունենք փոսեցիք չզեկուցվող նախագծերից մասին, եւ հիշեցի, որ կառավարությունը ունի այդ չզեկուցվող նախագծից կարևորը 47 միլիոն դրամը վարչապետի աշխատակազմը հատկացում, Նարեկ ջան, հաստատ դա մեր հարցը չի, էկոնոմիկայի նախարարության հարցը չի։ Խնդրում եմ գրավոր այդ հարցը ուղղել համապատասխան նախարարություն, եթե ձեր մոտ հարցեր կա հիմնավորման և նախագծի հետ կապված։